Նուբարաշենի աղբավայրի վերաբերյալ, երբ խոսում ենք, ամենաառաջին արձանագրումը, որ պետք է անենք, Երևան քաղաքը ունի այդ խնդիրը արդեն իսկ 75 տարի։ Այսինքն 75 տարվա խնդրի լուծման մասին, ես վստահ եմ, նույնիսկ Խորհրդային Միության տարիներին ինչ որ խոսակցություններ եղել են, որ ինչ որ լուծումներ պետքա գտնենք եւ փնտրենք եւ գտնենք, բայց չեն արվել։ Մենք ինչ ենք անում հիմա։ Մենք զուգահեռ երեք ուղղությամբ ենք շարժվում։ Առաջին ուղղությունը՝ մենք հայտարարում ենք երկփուլ մրցույթ, որի տրամաբանությունը ասում է հետևյալը. հարգելի ընկերություններ, ովքեր որ ունեն փորձառություն աղբի վերամշակման գործարան կառուցելու, կառավարելու մեջ, տվեք ձեր առաջարկները առաջին փուլի համար, որից հետո կամբողջացնենք եւ կդնենք երկրորդ փուլի ավարտական վերամշակման գործարանի մրցույթը։ Երկրորդ պրոցեսը, որ իրականացնում ենք, տարածքային կառավարման նախարարության հետ ընդհանուր ֆորմատով միջազգային ֆինանսական մեր գործընկերների հետ փորձում ենք ճանապարհ գտնել կրկին նույն նպատակի համար, եւ մենք շեշտել ենք, որ ճանապարհով, որ ավելի արագ եւ արդյունավետ կհասնենք լուծմանը, մենք այդ ճանապարհով էլ գնալու ենք։ Եւ երրորդ խնդիրը, որը դրվել է նաեւ գործընկերների առջեւ, այն է, որ Նուբարաշենի աղբավայրի եղած աղբավայրի որոշակի, այսպես ասած, վերամշակման, նախնական վերամշակման պրոցեսի հետ կապված նոր ծրագիր պետք է ներկայացնենք։